Սիրելի հայրենակիցներ, դիմում եմ ես ձեզ, ես Պռոշյանում ծնված, մեծացած Տոնոյան Տարոնն եմ, բժիշկ։ Ներկայանում եմ։ Ուզում եմ սկսել հետևյալից։ Երկու անգամ թեկնածու եմ եղել, բայց որևէ անգամ այս արտահայտությունը չեմ արել, ինչը որ հիմա պետք է անեմ։ Ես բեմ եմ բարձրացել, ես միացել եմ այս թիմին, ձայն խնդրելու մեր ժողովրդից, ձայն խնդրելու, որովհետև գնահատում եմ վիճակը այս ընտրությունների որպես բախտորոշ ընտրություններ, որը երբևէ Հայաստանի Հանրապետությունում այսպիսի կարևորություն չի ունեցել, ինչպես այսօր։ Որովհետև սա չափազանցություն չէ, մենք կանգնած ենք գոյաբանական խնդրի առաջ։ Հայաստանը կամ լինելու է, կամ այս մարդու Նիկոլի ղեկավարությամբ և իր թիմի դատապարտված է դանդաղ մահվան։ Դանդաղ մահը շատերը չեն զգում։ Բժշկության մեջ այդպիսի բան կա։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի պռոշյանցիներ, ես ինձ հաշվետվություն եմ տալիս, հաշիվ եմ տալիս, որտեղ եմ ելույթ ունենում։ Իմ թիկունքին կարոտն է Մկրտչյան, իմ դիմացը բարձունքին Պանթեոնում մեր տղաներն են անթեղված, ովքեր իրենց դեռևս գնահատականը չեն ստացել որպես հերոսներ, իրենց ծնողների աչքերին մենք չենք կարողանում նայել, որովհետև այս տղեքը սխրանքով կամավոր գնացել են, երկիր են պահել, և այսօր իրենց ասվում է այս ամբողջ ժողովրդին, որ Արցախը երբևէ մերը չի եղել։ Այս խոսույթը տանում է մեզ դեպի ուղիղ անդունդ, տանում է դեպի ոչ մի տեղ։ Սիրելի պռոշյանցիներ, ես այստեղ տեսնում եմ մեր զոհվածների ծնողներն են կանգնած։ Այստեղ տեսնում եմ շատ աշխատավոր, պարկեշտ մարդիկ և լիքը մարդիկ, ովքեր այսօր այստեղ չեն։ Դիմում եմ ձեզ, ի լուր ամբողջ Հայաստան աշխարհի, քվե ենք խնդրում, բառիս բուն իմաստով, խնդրում ենք ոչ թե մեզ համար, խնդրում ենք Հայաստանի համար, խնդրում ենք էս մեր ապագա սերունդի համար։ Ինչու Հայաստան դաշինք։ Ինչու։ Մեր թիմում, թիմի առաջնորդը, երբ որ Արցախյան շարժում նոր-նոր սկսել է ձևավորվել, 7 միլիոնանոց թշնամական պետության մեջ 120 հազարանոց Արցախ, դա խենթություն էր համարվում այն ժամանակ։ Կարողացան ոտքի կանգնել և Ռոբերտ Քոչարյանի ղեկավարությամբ, այնտեղի թիմի ղեկավարությամբ կարողացան Հայաստանի հետ սահման չունեցող փոքրիկ Արցախը ազատագրել, պատվով դուրս գալ այդ վիճակից։ Երբ ստանձնեց Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, ես չեմ ուզում տնտեսական մանրամասնությունների մեջ խորանամ, բայց նորից պատվով դուրս եկանք այդտեղից։ Հայաստան դաշինքում է Հայ հեղափոխական դաշնակցությունը, որը ի սկզբանե 91 թվականից մեր թիմի մեջ չեք կարող գտնել մեկին, որ մի օր ՀՀШ էր, մի օր Օրինաց Երկիր էր, մի օր Բարգավաճ էր, մի օր Հանրապետական էր։ Ոնց եղել ենք, կանք, այդպես գնալու ենք։ Հավատամքով ուժեղ։ Մեր խոսքը Մեր խոսքը միշտ գործ է դարձել։ Մենք թիմային աշխատող ենք։ Միանձնյա ղեկավարությունը մեզ համար չէ։ Սիրելի ժողովուրդ, որ չեմ անդրադառնում այս թշվառականներին, այ ձեռքս ցույց եմ տալիս, որովհետև իրոք դրա ժամանակը չէ։ Մենք առաջ նայելու նպատակ ունենք, մենք այդ ծրագիրը ունենք, մենք այդ կարողությունը ունենք, այս թիմը այդ ներուժը ունի։ Վստահեք մեզ, վստահեք և կտեսնեք, կարճ ժամանակ հետո ոտքի ենք կանգնելու և առաջ ենք գնալու։ Առաջ ենք գնալու դեպի մեր երազանքներ, դեպի այնտեղ, որտեղ իրոք Հայաստանը դառնալու է հավերժական պետություն։ Սաղմոսներ իմանալը դեռևս պարտադիր պայման չէ լավ քրիստոնյա, լավ մարդ լինելու համար։ Քրիստոնեական արժեքը և Քրիստոսը պետք է մարդու սրտում լինի, ինչը որ մենք կրում ենք մեր սրտերում։ Մեր տղեքի հիշատակը երբեք ի անիմաստ, ի զորու չի անցնելու։ Մենք վճռական ենք այդ հարցում։ Մեր հերոսները իրենց գնահատականը պիտի ստանան։ Մեր ծնողները պետք է չմորմոքեն, որ իմանան իրենց զավակները իրոք հերոսներ են։ Սիրելի պռոշյանցիներ, ով էստեղ ներկա չի, ես խնդրում եմ էստեղ ովքեր որ ներկա են, չգիտեմ ինչքանով եմ ծառայել իմ ժողովրդին, բայց խնդրում եմ, ձայն տվեք մեզ, և այդ ձայնը ծառայելու է ձեզ։